Și ne alții în vară carcman varciuțean în scohacan hariur tas în veț. Să cuțel Ierevanii și îngaviti hamalir marza de veri manca patanecan marza de proțin cu hain harchi. Eftă viot marza de ahlișneri himna în rocman, hovațman, hamacarchi bare la mai evlo avazanei verea caruțman așa tancneri masi. Parun Avinian, ca ani vor parun Măcărceană, vor își atvață nercaiasnăse, nercaiasnăse, este nercaiasnă, vor menc arten de mărțuitien, nercaiasrel, hovațman, hamacarchi, ambocceacan, norațumă, menc unenaluen, că jamanacachit sport hamalinerin hatuc, hovațum, șengavit hamalin marzadzeveri, marzadaliciun, naiv nășem vor loga vazani, vedea norocman, candman, noricarosman, նախագծման աշխատանքների հայտը ներկայացվել է գնումների վարչություն։ Շնորհակալություն։ Հաջորդ։ Հսկողական 132 զեկուցել նոր կառուցված ճանապարհների սպասարկման աշխատանքների կազմակերպման ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, անցած տարի հոկտեմբերից մենք արդեն սկսել ենք Երևան քաղաքի ճանապարհափողոցային ցանցի ճանապարհային երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցների գույքագրման աշխատանքները, այս ամիս կավարտենք եւ ամբողջական փաթեթով արդեն կպատրաստենք Երևան քաղաքի բոլոր ճանապարհների սպասարկման մրցույթի հայտը համապատասխան ավականու որոշման կայացումից հետո։ Շնորհակալություն, հաջորդ։ Սկողական 145 ձեռնարկել համապատասխան միջոցներ նախագծանախաշվային փաստաթղթերում ապահովելու հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման մատչելիությունը եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, մեր քննարկումից հետո բոլոր նոր նախագծվող կազմակերպություններին համապատասխան բոլոր նորմերի մասին ծանոթություն է ներկայացվել եւ բոլոր նախագծերը ընդունվելու են գործող բոլոր նորմերին համապատասխան։ Շնորհակալություն, գետնանցումների վերելակների տեղադրման process-ը ինչ փուլում է։ Հայտի պատրաստման փուլում ենք, պարոն Ավինյան, կարծում եմ մեր շաբաթը ներկայացնենք գնումների վարչություն։ Շատ լավ, հանձնարարական ֆիքսենք գետնանցումների վերելակների տեղադրման վերաբերյալ եւ երեք շաբաթից անդրադառնանք հարցին նորից։ Հաջորդը։ Հսկողական 151 զեկուցել Երևան քաղաքի վարչական շրջանների փողոցների ասֆալտ-բետոնյա ծածկի փոսանորոգման աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, այսօր վանից մեկնարկում է փոսալցման աշխատանքները Երևան քաղաքի բոլոր վարչական շրջաններում, նաև տեղեկացնեմ, միջին օրոքման աշխատանքներն արդեն մեկնարկել են, այսօր մեկնարկում է Մոլդովական փողոցի եւ Տիչինայի փողոցի միջին օրոքման աշխատանքները։ Շնորհակալություն, հաջորդ։ Հսկողական 152 զեկուցել նոր Քմարաշ վարչական շրջանը Սարալանջի փողոցին կապող այլընտրանքային ճանապարհի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Շինարարական մրցույթի բացումը մայիսի 2-ին։ Շնորհակալություն, սա խոսքը գնում է Հովսեփյան փողոցի մասին։ Շինարարական մրցույթի բացումը մայիսի 2-ին նոր փաստորեն ձգվեց բավականին։ Պատճառն ինչու՞ն է։ Նախագծման, քանի որ սա միջին նորոգում չի, պարոն Ավինյան, հիմնանորոգման աշխատանքներին ամբողջական ճանապարհի նախագծում պետք է իրականացվեր, դրա համար ձգվեց աշխատանքներ նախագծման։ Ինչքան ենք պլանավորում շինարարությունը ժամկետ ալինելու։ Հողային աշխատանքները ամիս ամսուկես մոտավորապես կիլոմետր կես ճանապարհի մասին է։ Որոշակի հատված ունենք, որը հիմնականում լանջի վրա է, մի քիչ խնդրահարույց այդ հատվածում ենք ունենալու։ Ես պետք է խնդրեմ, պան Գրիգորյան, ժամկետների հետ կապված մենք մի փոքր ավելի ուշադիր լինենք եւ զգուշավոր, այսինքն ավելավա միշտ ավելի երկար ժամկետ ասել, քան թե ասել եւ չանել։ Եվ քանի խոսեցինք նոր Քմարաշի մասին, պարոն Բեգոյան, նոր Քմարաշում համայնքային մոտավորապես 10 հեկտար հող ունենք, որը որ կարծում եմ պետք է աշխատել անշարժ գույքի վարչության հետ եւ այդտեղ այդ հենց լանջի հատվածում է ամբողջապես կանաչապատ հատված պետք է ունենանք նորից, համենայն դեպս այն հատվածները, որոնք որ այս պայդրությամբ հասանելի են եւ համայնքային են, մենք ունենք նաեւ քրեական գործեր, որոնցով ակնկալում ենք ավել հողեր վերադարձնել համայնքին, դա նույնպես պետք է կանաչապատենք։ Սա էլ հանձնարարական ֆիքսենք եւ մեկ ամիս հետո անդրադառնանք հարցին։ Բարի,